Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Պարզվեց, Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Ադրբեջանական մի շարք լրատվամիջոցներ հայտնել են Հադրութի տող գյուղի մոտակայքում հայ և ադրբեջանցի զինվորականների միջև վերսկսված մարտերի մասին։ Հաղորդվում է նաև երկու կողմի զոհերի և վիրավորների մասին, այնինչ տող գյուղը գտնվում է ադրբեջանական զինվաճուժերի ամբողջական վերահսկողության ներքո։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն այս առիթով հայտարարություն է տարածել, նշելով, որ Արցախի պաշտպանության բանակը խստորեն պահպանում է հրադադարի ռեժիմը, որևէ ստորաբաժանում տվյալ հատվածում որևէ գործողության չի մասնակցել։ Ավելին, Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումների հետ կապված որևէ արտակարգ միջադեպ չի գրանցվել։ Այդուհանդերձ, հայկական կողմը փորձում է հավելյալ տեղեկություններ պարզել, չբացառելով հավանականությունը, որ գործ ունենք ադրբեջանական տեղեկատվական սադրանքի հետ։ Իր հերթին Արցախի Հանրապետության պաշտպանության բանակից հայտնում են, որ ադրբեջանական կողմը շարունակում է ապատեղեկատվություն տարածել իբր նախորդային հայկական զինված խմբավորման կողմից ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանման վրա իրականացված հարձակման մասին։ Պաշտպանության բանակը եւս մեկ անգամ վերահաստատում է, որ 3 ողջ օրվա ընթացքում եւ մինչեւ այս պահ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի որևէ ստորաբաժանում, որևէ զինծառայող, որևէ գործողության չի մասնակցել, որևէ արտակարգ պատահար չի գրանցվել եւ հայկական կողմից անգամ մեկ կրակոց չի արձակվել։ Այս Հարագայում Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից տարածված հայտարարությունը այլ կերպ, քան խարոշչական սադրանք հնարավոր չէ որակել, նշված է պաշտպանության բանակի հայտարարության մեջ։ Ազգային ժողովն այսօր պատգամավորների նախաձեռնությամբ արտահերտ նիստ է գումարել, որի օրակարգում 15 հարց են։ Նախագծերի մի մասի երկրորդ ընթերցումն առաջարկել են կազմակերպել 24 ժամյա ռեժիմով, սակայն ընդդիմությունը չի քվեարկել, առաջարկությունը չի ընդունվել։ Խորհրդարանը քննարկել է կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների փոխհատուցման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին հարցը։ Արտարադատության նախարար Ռուստամ Բադասյանը հայտարարել է, որ 1000 դրամների հիմնադրամի միջոցներն այլևս համբավարար են այդ կարիքները հոգալու համար, ուստի անհրաժեշտ է վճարներ գանձել ըստ եկամտի չափի։ Ըստ այդմ, մինչև 100 000 դրամ եկամուտ ունեցող քաղաքացին կվճարի 1500 դրամ, 100-ից 200 000 դրամի դեպքում 3000 դրամ, 201-ից 500 000 դրամի դեպքում 5500 դրամ, իսկ մինչև 1 միլիոն դրամ եկամուտ ստացող քաղաքացու դեպքում 8500 դրամ, 1 միլիոն դրամը գերազանցելու դեպքում կվճարեն 15000 դրամ։ Սկզբում կառավարությունը առաջարկել էր մեկ այլ գաղափար, 3000 դրամ, հետո փոխվեց։ Փոխվեց հետևյալ տրամաբանությամբ, որպեսզի հավասար չբաշխվի։ Բայց այստեղ էլ որոշակի օրեն հիմա նայում եմ 0.85-ից մինչև 3% աշխատավարձի չափով այդ տարբերակվածությունը կա։ Այսինքն փորձել ենք ինչ-որ չափով խնդիրը լուծել, բայց այնուամենայնիվ բերրի բաշխվածությունը համաչափ չի դարձել։ Այս խնդրին ո՞նց եք վերաբերվում։ Թեև այդպիսի տերմին չկա, բայց ասացի կիսա պրոգրեսիվ մոտեցումն է, այսինքն որոշակի եկամուտների աճին համապատասխանում է որոշակի ֆիքսված գումարի վճարման պարտավորություն, ճիշտ եք, ավելի դրոշմանշային վճարի էությանը ավելի բնորոշ է միասնական գումար բոլորի համար, բայց սոցիալական բեռը մեղմելու համար, ըստ եկամուտների որոշակի կարգավորումներ սահմանելու համար, ֆինանսների նախարարության, պետական եկամուտների կոմիտեի, հիմնադրամի առաջարկած մոդելի հիման վրա վերջնական կառավարությունը որոշել է հենց նման սանդղակ սահմանել։ 100 000 դրամ ստացողը վճարում է, պետք է վճարի 1500 դրամ։ 100 000-ից 1500 դրամ անում է 98500 դրամ։ 101 000 վճարողը ստացողը պետք է վճարի 3000 դրամ։ 101 000-ից 3000 լինում է 98000 դրամ։ Մի տեսակ այս դիսոնանսը այդքան էլ հասկանալի չի։ Իսկապես միգուցե վերցվի ֆիքսված տոկոս, 1% կամ 1.5% եւ ավելի պարզ լինի ամեն ինչ։ Այո, տոկոսը որոշակի միգուցե լուծում կարող է լինել, բայց առհասարակ շեմերը ինչ որտեղ պետք է ավարտվեն, ինչ որտեղ մյուս շեմը պետք է սկսվի։ Տրամաբանությունը, որը քննարկվել է ֆինանսների նախարարության մասնակցությամբ, պետական եկամուտների կոմիտեի մասնակցությամբ, ես արդեն նշեցի, իրանք ինչ տրամաբանությամբ են եկել, ընտրել են կիսա պրոգրեսիվ սանդղակը, եթե այդպիսի տոկոսային առաջարկ կլինի, ուղղակի
դեպքում կրկին ինձ թվում է քննարկումը անհրաժեշտ նշված մարմինների հետ այդ դրամաբանությունը հասկանալու համար։ Կուզեի, որ մենք անդրադառնայինք ոչ մարտական պայմաններում զոհվածների խնդրին, մենք ըստ էության ունենք պայստազորայիններ, ունենք կամավորականներ, ովքեր մարտական գործողությունների մեկնելիս անօթաչու թրչող սարքի կամ այլ վթարի պատճառով վախճանվել են, զոհվել են։ Իրենք իրենց մահվան վկայականներում չունեն գրառում, որ իրենք ըստ էության մարտական գործողությունների են մասնակցել և այդ արդյունքում են ուրեմն կորցրել իրենց կյանքը։ Ինչ է նախատեսված այս պարագաների համար։ Կարծում եմ պաշտպանության նախարարության ներկայացուցիչը պարոն Սարգսյանը կհաստատի, որ եթե որոշակի պրոցեսով, այսինքն պահեստազորայինները անցել են հաշվառման և մեկնել են մարտական գործողություններին մասնակցելու, ապա ձեր նշած դեպքը ևս կհամարվի մարտական գործողությունների ընթացքում, հետևաբար հատուցման հնարավորություն այսպես թե այնպես կլինի գործող կարգավորումներով։ Մյուս դեպքը, որ դուք նշում եք, կամավորականների խնդիրը, երբ որ հաշվառում չկա, խնդիրը գլոբալ է առհասարակ, այսինքն եթե հաշվառում չկա, մենք չենք կարող ֆիքսել անձը մասնակցել է, թե չի մասնակցել և ինչ ընթացակարգ ենք ներդրել, որ մեր բոլոր այն հայրենակիցները, որ պայմանական, հա, գյուղի վրա հարձակում է տեղի ունեցել, իրենք մասնակցել են գյուղի պաշտպանությանը, վրա հասել հատուցման դեպքը, ինչպես ֆիքսել դա, մենք կառավարության որոշմամբ ընթացակարգ ենք սահմանելու, որպեսզի մեր հայրենակիցները կարողանան դիմել, պաշտպանության նախարարությունից տեղեկանք վերցնել, որ իրենք մասնակցել են մարտական գործողություններին, այդ տեղեկանքի հիման վրա նորից հատուցում ստանան ճիշտ նույն չափերով, որը սահմանած է օրենքը մյուս կարգավիճակ ունեցող անձանց համար։ Այս պարագայում, այո, ես կարծում եմ, որ պետք է 700,000 դրամից ավել ստացողներից 700-ից 1,5 միլիոն հատվածի վրա մի փոքր մենք բեռը բարձրացնենք և դրա փոխարեն, օրինակ 200-ից 300,000 դրամ ստացող մարդկանց վրա, որոնք որ այդ աշխատավարձով տուն են պահում հազիվ, մենք իրենց համար բեռը իջեցնենք, որովհետև մեզ ինչքան փող է պետք, 23 միլիարդ դրամ փող է պետք, այս փողը մենք պետք է հավաքենք, պետք է մեր քաղաքացիները, մենք բոլորս պետք է տանք, բայց պետք է այնպես անենք, որպեսզի ավելի արդարացի լինի։ Առավոտյան 10-ին խորհրդարանի երկու մուտքերի մոտ մեկնարկել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականապահանջող ու խորհրդարանական մեծամասնության դիրքորոշումը քննադատող քաղաքացիների բողոքի ակցիան։ Նրանք նախ սպասել էին իմ քայլը խմբակցության պատգամավորներին, ովքեր ազգային ժողով էին գնացել արտահերտ նիստի մասնակցելու համար։ Իմ քայլը խմբակցության անդամներ Սիսա Գաբրիելյանի և Անդրանիկ Քոչարյանի մեքենաների ուղղությամբ ընդդիմադիր քաղաքացիները հավկիտներ են նետել։ Սիսա Գաբրիելյանի ու մի քանի քաղաքացիների միջև ծեծ կրտուք է սկսվել, որին միջամտել են ոստիկանները։ Ընդդիմադիր քաղաքացիները կարծում են, որ խորհրդարանական մեծամասնության իշխանական պատգամավորները պետք է անվստահության գործընթաց սկսեին վարչապետ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Դրանով էր պայմանավորված այսօրվա անհնազանդության ակցիան, ազգային ժողովի դիմաց բողոքի ակցիա իրականացրած 8 քաղաքացի բերմանը ենթարկվել։ Կեսօրին մոտ հայրենիքի փրկության շարժում կուսակցությունների խմբի հանրահավաքները խորհրդանշող երկի ուղեկցությամբ քաղաքացիները մի քանի րոպեով փակել էին Բաղրամյան պողոտան։ Հետո ոստիկանների ուղեկցությամբ երթով շարժվել են հանրապետության հրապարակ, այնտեղ Նիկոլ Փաշինյանի հրաժարական պահանջող մի քանի քաղաքացի դեռ շարունակում են նստացույցը։ Հանրապետության հրապարակում գիշերելու համար նրանք վրաններ են տեղադրել, որ ցուրտ եղանակը հաղթահարեն, մետաղական տարաների մեջ կրակ են վառում։ Հանրապետության հրապարակում բողոքի ակցիաների մասնակիցներին միացել է հայրենիքի փրկության շարժում կուսակցությունների խմբի վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանը։ Լրագրողների հետ զրույցում նա հայտնել է, որ ամեն օր լինելու են անհնազանդության ակցիաներ ու այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը չի լեկել վարչապետի պաշտոնը։ Մանուկյանն անդրադարձել է նաև արտահերտ ընտրությունների անցկացնելու Փաշինյանի առաջարկին։ Արտահերտ ընտրությունները դա օրակարգ է։ Անկեղծ ասած, ես նույնիսկ չեմ կարծում, որ ինքը գնալու արտահերտ ընտրությունների։ Ինքը դիտում դաշտի նորից ուզում է բաժանել կուսակցությունների, ովքեր են համաձայն, ովքեր համաձայն չեն։ Սովորական տրյուկն է, հին, նոր, սև, սպիտակ, էլիտա ժողովու կուսակցություններ, որ հիմա ուզում են գնան արտահերտ ընտրությունների, ոչ, մենք հստակ ասել ենք, ոչ մի ընտրություն Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ չի կարող լինել Հայաստանում։ Հայաստանում պետք է նախևառաջ ինքը հեռանա, պետք է ձևավորվի կառավարություն,
որ ինչ որ ժամանակում նախատեսված է 1 տարի։ Մի քիչ գոնե ուշքի բերի, մի քիչ բարձացնի մարտունակությունը մեր բանակի, գնա բանակցությունների կամ Եռակողմ կամ Ադրբեջանի այդ սահմանների վերաբերյալ, որտեվ այն ինչ որ կատարվում է հայտարարությունը։ Մենք շարունակում ենք տալ ու տալ։ Նույնիսկ կոմունիստների ժամանակ ամեն մի քիչ հողի համար մեր կենտկոմ ու իրանց կենտկոմ իրար հետ կռվում էին։ Իստեղ առանց որևիցե բանակցությունների, առանց ոչ մի միջազգային իրավունքի տրվում են սահմանները։ Այս միջև չվերջանա սա, նոր կառավարություն չստեղծվի, ընտրությունների մասին խոսել անիմաստ է։ Ընտրություններ դա նշանակում այս պահին ընտրություններ կամ մի ամիս հետո ընտրություններ, երկու ամիս հետո ընտրություններ, դա նշանակում է նորից տրոհել Հայաստանը, որտեղ ընտրությունը դա նշանակում է պայքար։ Բոլոր կուսակցությունները պետք է սկսեն իրար հետ պայքարել։ Այս վիճակում իմաստունի որ այդ պրոցեսի մեջ կա։ Միշտ ոչ մի չգանք չի կարելի դեմ բանալ։ Իսկ եթե հայտարարվի պարոն Մանուկյան, հայտարարվի որ արտահերթ ընտրություններ են տեղի ունենալու հստակ օր սահմանը։ Չենք թողնի։ Մինչև արտահերթ ընտրություններ ինքը պետք է գտա։ Ես չեմ էլ ուզում քննարկեմ այն տարբերակը, որ ինքը մնում է արտահերթ ընտրություններ։ Այդ ոչ մի եթեն է։ Մինչև ինքը չգնա, ոչ մի ընտրություն Հայաստանում չի լինի։ Կամ ընտրությունը վերածվելու է Աստված գիտի ինչ ընթարումների Հայաստանի ներսում։ Կռիվ է լինելու միջև վերջ։ Մի մասը կգնա, մի մասը չգնա, ամեն քվեատոպի մոտ կռիվ է լինելու։ Արյուն է թափվելու։ Դա է իրա ուզում։ Իսկ ուցե տանում է դրան, ինչպես է հակազդելու դրան, որ օրինակ նշանակված է։ Հակազդելու է մեր ամբողջ ժողովուրդը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 հարցազրույց հետևել հանրային հեռուստաընկերությանը, հիմնական թեմաները վերաբերել են արտահերթ ընտրությունների մասին վարչապետի վերջին հայտարարությանը։ Լրագրողն ընդգծել է, որ 17 կուսակցությունները համաձայն չեն այս առաջարկին և դրա համար բազմաթիվ փաստարկներ ունեն, օրինակ այն, որ մարտիկ այսօր բաժանված են վարչապետին համակրողների և չհամակրողների, և քանի վարչապետը Նիկոլ Փաշինյանն է, անկայունություն է լինելու, իսկ այդ պարագայում ընտրությունը նորմալ չի կարող լինել։ Դուք ինքներդ ասացիք, որ կան մարտիկ, ովքեր համակրում են, կամ եթե այլ կերպ ասենք, կամ մարդիկ, ովքեր պահանջում են, որ հրաժարական տամ, և կամ մարդիկ, ովքեր պահանջում են, որ հրաժարական չտամ։ Եվ հիմա իմ հարցը հետևյալն է. Ինչու ենք մենք ելնում այն կանխավարկածից, որ այդ մարդկանցից մի մասի ձայնը պիտի լսվի, մյուս հատվածի ձայնը պիտի չլսվի։ Ես առաջարկում եմ մեխանիզմ, որով լսվի բոլորի ձայնը, և այդ ձայների հարաբերակցությունը լինի կշռելի և չափելի։ Եվ ըստ էության սա հանրային համերաշխություն ձևավորելու մի մեխանիզմ է։ Եթե ի վերջո ինչի մեջ է բանավեճը։ Բանավեճը հետևյալի մեջ է, ով պետք է որոշի իշխանության ճակատագիրը։ Իմ և Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախանշված կանխավարկածը այն է, որ իշխանության ճակատագիրը պետք է որոշի ժողովուրդը։ Արտաքին գործերի նախարար Արայև Այզյանը հեռուստազրույց է ունեցել Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆի հետ։ Զրուցակիցներն անդրադարձել են տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերի, այդ համատեքստում ուղենշվել են տարածաշրջանային նոր մարտահրավերների հասարակական ուղղությամբ համագործակցության հեռանկարները։ Զարիֆն իրանական կողմի ցավակցությունն է հայտնել Արցախում պատերազմի զոհերի կապակցությամբ և զորակցություն մաղթել հայ ժողովրդին։ Զրուցակիցներն ընդգծել են տարբեր մակարդակներով փոխշփումների և երկխոսության առավել ակտիվացման կարևորությունը, հիմնված երկու ժողովուրդների միջև դարերի խորքից եկող բարեկամության վրա։ Վերահաստատվել է երկուստեք պատրաստակամությունը խորացնելու սերտ փոխգործակցությունը երկողմ և բազմակողմ ձևաչափերում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հակաականային կենտրոնի մասնագետները Լեռնային Ղարաբաղում ակրել են ավելի քան 300 հեկտար տեղանք, ավելի քան 120 կիլոմետր ճանապարհ և 505 շենքշինություն։ Հայտնաբերվել և վնասազերծվել է ավելի քան 12,000 պայթունավտանգ առարկա։ Այդ մասին հաղորդում է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը, շեշտելով, որ ռուս խաղաղապահներն օգտագործում են ժամանակակից ռոբոտատեխնիկական համալիրներ, որոնք թույլ են տալիս լեռնային տեղանքներում ապահովել ականաձերծման բարձր տեմպ։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հատուկ նշանակության բժշկական ջոկատը շարունակում է օգնություն ցուցաբերել Արցախի բնակիչներին։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ստեղծվել են բազմաֆունկցիոնալ բժշկական բրիգադներ Լեռնային Ղարաբաղի հեռավոր բնակավայրերում բժշկական օգնություն ցույց տալու համար։ Անցած օրվա ընթացքում ռուս զինվորական բժիշկները բուժօգնություն են ցույց տվել Կաղարտի 21 բնակչի։ Ընդհանուր առմամբ մինչ օրս Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության դաշտային հոսպիտալում բժշկական օգնություն է ստացել Արցախի շուրջ 900 բնակիչ, այդ թվում ավելի քան 120 երեխա։
Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրել է 2021 թվականի բյուջեն, որը ներառում է 900 միլիարդ դոլարի չափով օգնություն կորոնավիրուսի համավարակի հաղթահարման համար։ Թրամփը օրեր շարունակ հրաժարվում էր ստորագրել օրինագիծը։ Այն նախատեսվում է 600 դոլար օգնություն Միացյալ Նահանգների յուրաքանչյուր քաղաքացու, Թրամփը պահանջում էր յուրաքանչյուր քաղաքացու 2000 դոլարի օգնություն տրամադրել։ Միացյալ Նահանգների գործող նախագահը նաև համարում է, որ բյուջեում կան ոչ անհրաժեշտ ծախսեր, որոնցից հարկավոր էր հրաժարվել։ Տնտեսական օգնության փաթեթը մտնում է 1 տրիլիոն 400 միլիարդ դոլար կազմող բյուջեի մեջ, որը կապահովի Միացյալ Նահանգների կառավարության աշխատանքը մինչև 2021 թվականի սեպտեմբերը։ Մեծ Բրիտանիայում հայտնաբերված կորոնավիրուսի նոր շտամը բավական մեծ մտահոգություն է առաջացրել ամբողջ աշխարհում։ Բազմաթիվ երկրներ խիստ միջոցառումներ են ձեռնարկել COVID-19-ի մուտացված տարբերակի մուտքը կանխելու համար։ Իսրայելում 3-րդ համազգային լոկդաունն է հայտարարվել, իսկ Եվրոպական միությունում պաշտոնապես մեկնարկել են վիրուսի դեմ պատվաստումները։ Կորոնավիրուսի նոր շտամի հայտնաբերման մասին Մեծ Բրիտանիան առաջին անգամ հայտարարեց շուրջ 2 շաբաթ առաջ, եւ չնայած վիրուսի մուտացված տարբերակի մասին առաջին իսկ տեղեկություններից հետո բազմաթիվ երկրներ անմիջապես դադարեցրել են օթային եւ ցամաքային հաղորդակցությունը Բրիտանիայի հետ, նոր շտամն այնուամենայնիվ տարածվել է Եվրոպայում եւ դրա սահմաններից դուրս։ Պատճառը թերևս նաև այն է, որ COVID-19-ի այս տարբերակը 70%-ով ավելի վարակիչ է, մինչեւ այժմ հայտնի տարբերակից։ Նոր շտամի հայտնաբերման պատճառով Անգլիայի բնակչության 40%-ը, շուրջ 24 միլիոն մարդ, սահմանափակումների ամենախիստ 4-րդ մակարդակի պայմաններում է գտնվում։ Փակեն բոլոր ոչ կենսական նշանակության խանութները, վարսավիրանոցները, ժամանցի վայրերը։ Մասնագետները խորհուրդ են տալիս 4-րդ մակարդակի սահմանափակումներ հայտարարել Անգլիայի բոլոր շրջաններում։ Այս գաղափարին կողմ են նաև ուսուցիչների միությունները, որոնք պահանջում են, որ կառավարությունը փակի դպրոցները, քանի որ կան տվյալներ, որ վիրուսի մուտացված տարբերակը հատկապես վարակիչ է երեխաների շրջանում։ Բացի Անգլիայից, լոկդաուններ են հայտարարել նաև Շոտլանդիայում և Հյուսիսային Իռլանդիայում։ Բրիտանիայից ժամանած ուղևորների մոտ COVID-19-ի մուտացված տարբերակի մի քանի դեպքի հայտնաբերման պատճառով Ճապոնիան դեկտեմբերի 28-ից արգելում է ոչ ռեզիդենտների մուտքը երկիր։ Արգելքը կգործի նաև հունվարին։ Նոր շտամով վարակման առաջին դեպքերն են արձանագրվել նաև Հարավային Կորեայում։ 3 հիվանդներն էլ երկիր են ժամանել Լոնդոնից։ Կորոնավիրուսի մուտացված տարբերակի պատճառով Հարավաֆրիկյան Հանրապետությունում հաստատված դեպքերի թիվը գերազանցել է 1 միլիոնը։ Երկրում հիվանդների թիվը վերջին 9 օրում ավելացել է 100 հազարով։ Բազմաթիվ երկրներ, այդ թվում Մեծ Բրիտանիան, դադարեցրել են օթային հաղորդակցությունը Հարավաֆրիկյան Հանրապետության հետ։ Եվրոպայում երեկվանից սկսվել են զանգվածային պատվաստումները Pfizer և BioNTech ընկերությունների ստեղծած պատվաստանյութով։ Եվրոպական միությունը պատվաստումների մեկնարկը տվել է Միացյալ Նահանգներից և Բրիտանիայից շաբաթներ անց։ Այդ ընթացքում Միացյալ Նահանգներում արդեն պատվաստվել է 1 միլիոն 900 հազար մարդ։ Պատվաստումների համար այնտեղ օգտվում են ինչպես Pfizer և BioNTech, այնպես էլ Moderna ընկերության ստեղծած պատվաստանյութերից։ Կորոնավիրուսի տարածումը կանխելու համար Իսրայելում արդեն 3-րդ համազգային լոկդաունն է հայտարարվել պատվաստումներին զուգահեռ։ Իսրայելում պատվաստումները սկսվել են դեռ 1 շաբաթ առաջ, այնտեղ օրական պատվաստվում է 70 հազար մարդ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հույսունի առաջիկա օրերին օրական պատվաստվողների թիվը հասցնել 150 հազարի։ Սա թույլ կտա մինչև հունվարի վերջը պատվաստել Իսրայելի 9 միլիոնանոց բնակչության կեսին։ Ռուսաստանում այսօրվանից կարող են պատվաստվել 60 տարեկանից բարձր անձինք։ Մինչ այս ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութով պատվաստվում էին հատուկ խմբի մարդիկ՝ բուժաշխատողները, ուսուցիչները, սոցիալական ոլորտի և մի շարք այլ ոլորտների աշխատակիցները։ Ընդհանուր առմամբ, ըստ Worldometers կայքի տվյալների, այս պահին աշխարհում կորոնավիրուսով հիվանդ է ավելի քան 22 միլիոն մարդ, մինչև օրս վարակվածների թիվը գերազանցել է 81 միլիոնը։ Հիվանդությունը 1 միլիոն 700 հազարից ավելի մարդու կյանք է խլել։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 114-ով, հասնելով 157948-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 7 դեպք, արձանագրվել է նաև մահվան 1 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 2775-ի, եւս 674 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 562-ով եւ հասել 139,675-ի, այս պահին Հայաստանում բուժվում է 14,824 մարդ։ Շանթի եթերում այս ժամի լրատվությունն այսքան էր, կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։
Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։